Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները այցելել են նոյեմբերի 16-ին Ադրբեջանի կողմից գերեվարված գինծառայողներին։ Դրանք տեսակցել են նաև Ադրբեջանում պահվող մյուս ռազմագերիներին և պատանդարված անձանց։ Երկար տարիներ նախապատրաստված հիբրիդային պատերազմ, երկրի դիմադրողականությունը կոտրելու համար վարչապետ Նիկոլ Փաշինյանի գրառումը։ Արցախի Ասկերանի շրջանում մեկնարկել են Խրամորդ համայնքի շրջկենտրոնին կապող նոր ավտոճանապարհի շինարարական աշխատանքները։ Ավտոճանապարհի երկարությունը կազմելու է ավելի քան 3.5 կիլոմետր։ Անկախության հանրաքվե Արցախի շուրջ վերջի և հնարավոր զարգացումներ։ Հեռանկարի տաղավարում Արտակ Հովանիսյանի զրույցը քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանի հետ։ Ռուսաստանը պահանջել է փակել Ուկրաինայի և Վրաստանի ճանապարհը դեպի ՆԱՏՕ։ Դաշինքը մերժել է Ռուսաստանին մեղադրելու զգուշացրել։ Պայթյունների շարք Լիբանանի Տիր քաղաքում տեղի լրատվամիջոցները հայտնում են 12 զոհի մասին, Համաս խմբավորման զինապահեստը պայթյունների պատճառ։ Գերմանիան խստացնում է պատվաստումների հետ կապված կանոնները, Չեխիան պատվաստումը պարտադիր է դարձրել 60 տարեկանից բարձր մարդկանց համար։ Եվրոպան անցնում է առավել խիստ մեթոդների։ Կորոնավիրուսային հիվանդության 290 նոր դեպք, 21 մահ, համավարակային իրավիճակը Հայաստանում։ Հորիզոնի գլխավոր թողարկումն է, բարև ձեզ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի ներկայացուցիչները առաջին անգամ այցելել են նոյեմբերի 16-ի ռազմական գործողությունների հետևանքով Ադրբեջանի կողմից գերեվարված զինծառայողներին։ Այս մասին հայտնել է Հայաստանում Կարմիր խաչի միջազգային կոմիտեի պատվիրակության հաղորդակցման ծրագրերի ղեկավար Զարա Ամատունին։ Նա նշել է, որ տեսակցել են նաև Ադրբեջանում պահվող մյուս ռազմագերիներին և պատանդարված անձանց։ Կարմիր խաչի ներկայացուցիչները տեղեկացրել են գերիների առողջական վիճակի մասին, ծանոթացել պահման պայմաններին, օգնել կապ հաստատել ընտանիքների հետ։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը իր Facebook-յան էջում անդրադառնալով ներքաղաքական վերջին զարգացումներին տեսակետ է հայտնել, որ ոմանց կողմից գեներացվող ճակերտավոր դավաճան իշխանության հռետորաբանությունը ամենևին էլ կորցված հայրենիքի ցավի ձայնարկումը չէ։ Վարչապետի համոզմամբ դա շատ լրջորեն մտածված և երկար տարիներ նախապատրաստված հիբրիդային պատերազմի դրվագ է։ 2018 թվականին վարչապետի կարգավիճակում չէլ հասցրել կարդալ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման բանակցային թղթերը, այդ նույն ուժ սպսում էին, թե մեր իշխանությունը պատրաստվում է հանձնել հողերը։ Այդ միտքը կամաց-կամաց, քայլ առ քայլ, ականջ-առ-ականջ շրջանառության մեջ էր դրվում, գրել է վարչապետը, ընդգծելով, որ այդ ամենը արվում է մեկ նպատակով՝ կոտրել երկրի դիմադրողականությունը, երկիրը պաշտպանելու զինվորի մոտիվացիան և կամքը, թուլացնել երկրի դիրքը բանակցային սեղանի շուրջ։ Վարչապետի համոզմամբ նման կոմբինացիաները կառուցվում են դրսի և ներսի ուժերի սերտ համագործակցությամբ և շատերը շատ հաճախ չեն էլ կռահում ինչին են մասնակցում, որովհետև դա մատուցվում է բարձր ճակերտավոր հայրենասիրական սոուսով։ Վարչապետի համոզմամբ այդ ամենը հնարավոր է կանխել զարգացնելով պետականության և պետական ինստիտուտների կայացվածության աստիճանը, գրել է Նիկոլ Փաշինյանը։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ քրեական գործ է հարուցվել ժամկետային զինծառայողի կողմից իր համածառայակից շարքային Սենիկ Արզումանյանին հրազենային մահացու և ևս երկու զինծառայողի վիրավորում հասցնելու փաստով։ Ժամկետային զինծառայողը ձերբակալվել է շատերի կյանքի համար վտանգավոր եղանակով երկու կամ ավելի անձանց սպանություն կատարելու կասկածանքով։ Հիշեցնենք, որ զորամասերից մեկում համածառայակցի կողմից արձակված կրակոցներից մահացել է մեկ, վիրավորվել երկու զինծառայող։ Արցախի քաղաքաշինության նախարարությունը տեղեկացնում է, որ Ասկերանի շրջանում մեկնարկել են Խրամորդ համայնքի շրջկենտրոնին կապող նոր ավտոճանապարհի շինարարական աշխատանքները։ Շինարարությունը իրականացվում է ռուսական խաղաղապահ առաքելության ներկայացուցիչների անմիջական մասնակցությամբ, որոնք ապահովում են աշխատանքների անվտանգ իրականացումը։ Ավտոճանապարհի երկարությունը կազմելու է ավելի քան 3.5 կիլոմետր, մինչև տարեվերջ ավարտին կհասցվի հողային աշխատանքների փուլը։ Արցախի Հանրապետության անկախության հանրաքվեի օրվանից անցել է 30 տարի։ Անկախություն, որին կողմ քվեարկեց հանրաքվեի մասնակիցների ավելի քան 99%-ը։ Արցախի Հանրաքվեի Արցախի շուրջ վերջի և հնարավոր զարգացումների մասին իմ գործընկեր Արտակ Հովանիսյանը հեռանկարի տաղավարում զրուցել է քաղաքագետ Ալեքսանդր Մանասյանի հետ։ Ներկայացնենք զրույցը ամբողջությամբ։ Այն հասանելի է նաև Shant News.am գայքում։ Պարոն Մանասյան, ինչ եք կարծում այս 30 տարիների ընթացքում, հատկապես վերջին պատերազմից հետո, արդյոք չի փոխվել Արցախի անկախության արժեքը գոնե հասարակական գիտակցությունում։
Նախ ես ուզում եմ նշել, որ Արցախյան ազատամարտը եւ 1991-ին կայացած անկախության հանրաքվեն եւ հրճակումը հայոց պատմության բեկումնային, հայոց պատմության նշանավոր իրադարձություններից մեկն է։ Մենք դեռ պատմական հերվից ենք գնահատելու դա։ Մենք ազգովին ինչ որ իմաստով ազգովին պետք է ոնց ասեմ, որ ճիշտ լինի, մեծարենք այդ իրադարձությունը, այդպես ասեմ մոտավորապես, որ տեղի ունեցավ, որովհետև եթե հիշում եք, նա ազգային համամիասնության համախմբման մի պատմական իրադարձություն էր եւ իր լիցքով, քաղաքական լիցքով, հոգեբանական շարժարիքներով, մտավոր կարողություններով այդ իրադարձության մեջ դրված բացառիկ երևույթներից մեկն է հայոց պատմության։ Այսօր էլ այդ նշանակությունը նա չի կորցրել եւ այսօր էլ նա մեզ համար ոգեշնչման աղբյուր է, որովհետեւ ինչպես ինքս եմ նշել մի իմ հոդվածներից մեկում, այսօր աշխարհակայական բոլոր միջերկրականները անցնում են Արցախով եւ Հայաստանով։ Հայաստանով, այսինքն Արցախով նաեւ, եւ առավելապես Արցախով, որովհետեւ այդ տեղով է անցնում նաեւ մեզ համար կարևոր աշխարհակայական միջերկրականը, մեր լինելու չլինելու հարցը։ Այնպես որ ես կարծում եմ, որ հայոց պետականության պատմության մեջ Արցախի ստեղծած պետականությունը, հռչակած պետականությունը իր նշանակությունը չի կորցրել։ Մյուս կողմից, պարոն Մանասյան, դուք հաճախ ձեր խոսքում, ձեր ելույթներում նշել եք, որ հայկական դիվանագիտությունը այս 30 տարիների ընթացքում ոչինչ կամ գրեթե ոչինչ չի արել Ադրբեջանին համարժեք ուժեղ պատասխան տալու համար, այլ ինչ պետք է արվի նախ եւ առաջ եւ ինչն է խանգարել դա անելու համար։ Եթե ես այստեղ գալուց առաջ մի երեք կետ եմ, երկրորդ կետը դա է եղել։ Այսինքն այսօր իհարկե 44-օրյա պատերազմից հետո եւ տեղի ունեցածից հետո մենք պարտավոր ենք, ոչ թե պետք է ուղղակի, այլ պարտավոր ենք վերլուծել մեր վրիպումները, հաճախ կոպիտ սխալները, որ մենք թույլ ենք տվել այդ տարիներին։ Մեծ հաշվով մի բանաձև կա, որը ես շրջանառության մեջ եմ դրել դեռևս 2003-ին երևի, բայց դա չի նկատվել նրանց կողմից, ովքեր պետք է դա նկատեին։ Դա այն է, որ մենք արդեն այդ տարիներին էլ մենք տանուլ ենք տալիս գիտական մտքի մենամարտ։ Գիտական մտքի մենամարտ, այսինքն դիվանագիտական մտքի մենամարտ, քաղաքագիտական մտքի մենամարտ, ինչ որ դա շարունակվում է։ Մինչև մեր դիվանագիտությունը, մինչև մեր պետական կառույցները դեմքով չշրջվեն դեպի գիտությունը, մինչև որ համապատասխան կառույցներ չլինեն մեր քաղաքական վարքի վերլուծության, մեր պատմական կարևորագույն իրադարձությունների վերլուծության, որտեղ մենք կամ հաղթել ենք, կամ պարտվել ենք, այդպես երկուսն էլ եղել են, մինչև այդ գնահատականները չտան, մինչև այդ վերլուծությունները չլինեն, մենք այսօրվա իրադարձությունները ճիշտ չեն գնահատելու։ Այդ չի նշանակում, թե մենք պետք է տարվենք պատմությամբ, ոչ, դա պետք է արվի այնքանով, որքանով դա պետք է այսօրվա համար։ Այսինքն, ինչու ենք մենք տանուլ տվել, ինչու մենք կարսը առանց դիմադրության տվել ենք, ինչու պետք է դա այդպես լիներ, ինչու Շուշին չի պաշտպանվել, այդ հարցերը պետք է մենք դնենք ամբողջ հստակությամբ, ազնվությամբ, մեր առաջ ազնիվ լինենք առաջին հերթին։ Մինչև դա չլինի, մինչև այդ հարցերի գիտական, բանական, տրամաբանական պատասխանները չհնչեն, մենք չենք կողմնորոշվելու, որովհետև շարունակելու ենք թույլ տալ նույն սխալները։ Վերջերս ազգային ժողովում տեղի ունեցած լուսումներում, Ղարաբաղի նվիրված լուսումներում, Ղարաբաղյան խնդրին նվիրված լուսումներում, ես իմ ելույթ սկսել եմ այսպիսի արտահայտությամբ, որ տանուլ ենք տվել բոլորս, տանուլ են տվել նախկին և ներկա իշխանությունները, տանուլ են տվել զորահրամանատարները, զինվորից բացի տանուլ են տվել բոլորը։ Եվ նաև դուք ձեր մասին էլ եք գիշեր։ Իսկ ես հիշում եմ ձեր այդ ելույթի ժամանակ։ Եվ նաև ես եմ տանուլ տվել։
ձերայտելույթի ժամանակ նաև նշել եք, որ Ադրբեջանը միջազգայինորեն ճանաչված սահմաններ չունի։ Այո։ Ինչ է դա ենթադրում, ինչ է դա նշանակում և եթե այդպես է, ինչու՞ չգիտի այդ մասին աշխարհը։ Դե հիմա գիտեք, այդպես այդ փաստը կա, բայց չկա այդ փաստի համարժեք գնահատականը մեր կողմից և դրա այնպիսի շրջան, այնպիսի տեխնոլոգիաներով շրջանառության մեջ դնել, որ դա մեզ չվնասի։ Տեսեք, քանի բան ասացի։ Ուրեմն, այդ փաստը կա, որ դա այդպես է։ Օրինակ, կա փաստ, որ ադրբեջանական մերօրյա հանրապետությունը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, վերականգնել է 18-20 թվականների գոյատևեց ադրբեջանական դեմոկրատական հանրապետության պետականությունը, որը ճանաչված սահմաններ չի ունեցել։ Խորհրդային Ադրբեջանը նույնպես չի ունեցել։ Ինչու՞։ Որովհետև Ստալինը վստահ էր, որ ստեղից անջատվող չկա, պրոցեսները գնալու ինչպես պետք է, և ոչ մի նշանակություն չունեն հանրապետությունների սահմանները։ Ի դեպ, ինքը դրանով հակադրվում էր Լենինին, ես ուզում եմ սա շեշտել, որ ազգային հանրապետություններ էր ստեղծում, իսկ Ստալինը ազգային հանրապետություններից պոկել է ինքնիշխանության բոլոր գլխավոր ատրիբուտները, այնպես որ դրանք դարձել են հեչ բան, այսպես ասենք, ժողովրդական լեզվով։ Սահմանագծման մասին, պարոն Մանասյանը, ինչ եք կարծում, սահմանազատում է սահմանագծում այսօրվա դրության փրատապությունը պահանջում է առհասարակ, ինչպես եք պատկերացնում այդ գործընթացը։ Դա նույն թեմայի շարունակությունն է, և ես պիտի ասեմ, որ ուրեմն այն հանգամանքը, որ Ադրբեջանից էլ է հնչում, ես ծանոթ եմ այդ ասողին անձամբ Դարտունյան խորհրդաժողովից, որն ասում է, դե համեցեք, ասում է, ռուսական բանակի շտաբում, ասում է, այդ քարտեզները կան։ Հենց որ դուք ասում եք, որ այդ ռազմական շտաբում այդ քարտեզները կան, այդ նշանակում է լեգիտիմ սահմաններ չկան, դրանք լեգիտիմ չեն, բայց ես նաև ասել եմ, որ նույնիսկ 1927 թվականի խորհրդային մեծ հանրագիտարանում նշված սահմաններից Ադրբեջանը մեզից պոկել է 542 կիլոմետրից ավելի տարածք։ Այսինքն մենք, բայց դա չէ, նույնիսկ դա չէ ճիշտը, որովհետև մինչ այդ, մինչև 1927 թիվը, մեզնից ապուրինի ձևով պոկել էին Նախիջևանը և Լեռնային Ղարաբաղը, ընդ որում Լեռնային Ղարաբաղը Հայաստանից խորդ, արդեն Հայաստանի մաշտ հրճակված, արդեն Կովբյուրոն, այսինքն ռուսական կողմը, որը պետք է իր համաձայնությունը տար, Կովբյուրոն է ասել, որ Լեռնային Ղարաբաղը հրճակեք Հայաստանի մաշտ, հրճակել են, բայց հետո Լեռնային Ղարաբաղը օտարել են Հայաստանից, այսինքն բռնազավթել են Հայաստանից, և Լեռնային Ղարաբաղի սահմաններով պետք է անցնեին մարզի սահմանները, և խորհրդային Հայաստան և Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզ սահմանները։ Այն ինչ հիմա Քաշաթաղ, Քարվաճար և Հարավ, այդ բոլորը Լեռնային Ղարաբաղի սահմաններն են։ Այդտեղ ուրիշ աշխարհագրական անուն չկա, ինչու այս բառը կարևոր է, որովհետև բոլորս պետք է իմանանք, որ այս Կովբյուրո կոչվածը հուլիսի 5-ին չընդունված որոշմամբ, Ստալինը հատուկ է դա արել, չի ընդունել այդ որոշումը, կարդացել է դուրս եկել, թողնելով տեղ վեճի։ Բայց ինչ է պետք անել, որ հենց այդ սահմանները հիմք ծառայեն սահմանագծման և սահմանազատման ժամանակ։ Դրա համար այդ հարցը պետք է բարձրացվի, բայց, այստեղ բայց կա։ Նախ առաջինը պետք է դա լավ իմանալ, մենք պետք է լավ իմանանք, երկրորդը, այսինքն փաստաթղթով, հիմնավորումներով և այլն ասել, որ դա արդեն խորհրդային Հայաստանի, այսօր ես ուղղակի վերջին միտքներ ասեմ, այդ վերջին միտքը լույսի տակ, այսօր սահմանները, սահմանագծումը և սահմանազատումը տեղի ունենում Հայաստանից զավթած տարածքներով, առանցեն էլ զավթված տարածքներով։ Հիմա, որովհետև Լեռնային Ղարաբաղը օտարվել է, դա Լեռնային Ղարաբաղն է, և օտարվել է, տրվել է խորհրդային Ադրբեջանի, ընդամենը, ուրեմն, Նախճիվանը տվել է հովանավորությանը, իսկ նա տվել է ինքնավար մարզի կարգավիճակով։ Դա պետք է, այդ ամբողջ եղել է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի ենթադրյալ մազի տարածքներ։ 23 թվականին չստանալու Ղարաբաղցիների համաձայնությունը, որ մտնեն Ադրբեջան, Բաքուն հրճակել է այսպես կոչված դեկրետ, որով Լեռնային Ղարաբաղի 1/4-ի վրա է ստեղծել ինքնավար մարզը։ Ուշադիր,
Միջև 36 թիվը այդ մարզը ունենել կոչվել այսպես ավտոնոմնայ օբրեզ Նագորնովա Ղարաբաղը հին իներցիայով, այսինքն ողջ լեռնային Ղարաբաղի ինքնավար հանրապետ մարզ 36 թվին են փոխել, այն բանից հետո երբ կողոպտել են տարածները 36 թվից հետո են փոխել ՆԿՕ են սարքել Նագորնո Ղարաբաղսկի ավտոնոմնայ օբլաստ, այսինքն այդ ամբողջ տարածքները, բայց նրանք վարպետ են, ասում են դա Восточный Зангезур. А есть раз есть Восточный Зангезур, есть и Западный Зангезур. То есть какие чанакнерем баны. Վերջերս Ալիևը նորից խոսում էր այսպես կոչված Զանգեզուրի միջանցքի մասին, ինչ թիրախեր հարվածում իր այդ խոսքերով եւ ինչպիսի պատասխան պետք է հնչի հայկական կողմից այդ խոսքերին եւ արդյոք միայն հայկական կողմից։ Գիտեք, միջանցք եւ երթուղի արդեն եթերը լիքն է այդ բացատրություններով, ուրեմն միջանցքը այն է, որ մարդիկ ազատ անցնում են, իսկ երթուղին այն է, որ կողս կողությամբ են անցնում, դու տիրապետում ես այդ տարածքին, ցանկացած խոշոր տերություն, որը ներքաշված է, ես արդեն ասել եմ, որ Լեռնային Ղարաբաղով և Հայաստանով են անցնում աշխարհի քաղաքական բոլոր միջօրեականները, խոշոր տերությունները ամեն մեկը իր դիրքից է նայում. Պարզապես խոշոր տերությունները, ասենք Եվրոպա, ասենք հավաքական, Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, բայց նաև տարածաշրջանային խոշորները, Պարսկաստան, Իրան, այնտեղից Չինաստանը հեռվից, բոլորը իրենց շահերի դիրքերից են նայում այդ ստեղծված իրավիճակին։ Մենք պետք է ոչ թե խելոք, այլ իմաստուն որոշումներ կայացնենք, եւ իհարկե մենք պետք է ասենք, որ մենք պատրաստ չենք մեր սուվերեն տարածքը, մեր Սուվերեն Հայաստանի տարածքը սարքել միջանցք, որտեղով կարող են SOE երթևեկել, դա պետք է լինի երթուղի, սակայն այստեղ էսպիսի բան կա, Ռուսաստանը կցանկանար, որ այդ բոլոր երթուղիները Նախիջևանում եւ Մեղրիի շրջանում անցնեն իր հսկողության տակ։ Տեսեք ինչքան բարդ է հարցը։ Ադրբեջանը չի ասում, միջանցք բացեք, ես ազատ գնամ գամ։ Թուրքիան կուզենա, որ դա միջանցք լինի, եւ այստեղ ես կարծում եմ, որ ոչ միայն մեր շահերն են այստեղ բախվում, այլև խոշոր տերությունների եւ իմիջալոց առաջին հերթին Ռուսաստանի եւ Թուրքիայի, բայց Ռուսաստանի եւ Թուրքիայի շահերը շատ երեսներ ունեն, շատ խորքեր ունեն, ես կարծում եմ նույնիսկ այստեղ բացելու ժամանակը չէ այդ փակագծերը, որտեղ դա ժամանակը չի հերիքեն նույնիսկ։ Պարոն Մանասյան, իսկ ինչ մենք պետք է անենք, որպեսզի աշխարհը, միջազգային համայնությունը այ հավասար նշաններ չդնի, հավասարության նշաններ չդնի Հայաստանի եւ Ադրբեջանի գործողությունների միջև եւ հայտարարությունները կոչերը լինեն հասցեական, թե աշխարհին դա ձեռնտու չէ, ինչ էլ մենք անենք։ Տեսեք, այսպեսի բան կա, ընդհանրապես ոչ մի խոսք քաղաքականության մեջ չի կորչում, դուք ասացիք մենք, մենք ով է, ինչ պետք է մենք անենք։ Հայկական դիվանագիտությունը, մենք բոլորս, դուք ձեզ էլ եք մեղադրում, պատերազմին պարտվելու համար։ Բայց այսօր մենք երկու կողմ ունենք, Արցախը եւ Հայաստանը, այ այդ մենքի մեջ Արցախն էլ պետք է մտնի։ Արցախը այս պահին պետք է ամեն օր հայտարարություններով հանդես գա, իմ կարծիքով, այսինքն դիմի միջազգային հանրությանը, այնտեղ ամեն օր մարդ են սպանում, եւ պետք է դա վճռական ձևով, ոնց որ այնպիսի տոներով, այնպիսի բաներով, որը ստապեցնի նրանց, մենք ոչ թե այնպես խնդրողի տեսակետից, այլ հզոր ձայնով պետք է ասենք, որ Բաքուն չի հաշվի չի նստում ձեզ հետ, ինչ ուզում է այն անում է, այդպես պիտի ասենք, որ դա ձեր պատվի հարցն է, նաև այսպիսի բաներ պետք է ասենք Եվրոպային և իհարկե Միացյալ Նահանգներին, Չինաստանին, Ռուսաստանին, ձեր պատվի հարցն է, բայց մենք էլ պետք է, չէ, Արցախի իր հերթին, Արցախը պետք է շատ ակտիվ լինի հիմա, Արցախի պետականության սուբյեկտայինության ապահովման գլխավոր գործոններից մեկը ակտիվությունն է, ակտիվությունն է ոչ թե փորձագետների մակարդակով, այլ ակտիվությունն է ազգային ժողովի, նախագահի մակարդակով, որոնք պետք է Արցախի շահերի խոսքը հասցնեն, ճշմարտությունը հասցնեն աշխարհին։ Վերջին հարցը, պարոն Մանասյան,
այսօրերին դարձյալ շատ լարված է սահմանին, այսօր զոհ ունենք, իսկ երկու օրեր ընթացքում 10 վիրավոր ունենք։ Մյուս կողմից Մոսկվայում այսօր տեղի ունենում 3 գումարած 3 ձևաչափով այդ փոխարտ գործնախարարների մակարդակով հանդիպումը, նաև դեկտեմբերի 15-ին Բրյուսելում նախատեսված է Փաշինյան-Ալիև հանդիպումը։ Արդյոք սահմանին սրացումները կապ ունեն այս քաղաքական իրադարձությունների հետ։ Դե դավանդույթ է դարձել ամբեմի Միսկի խմբին, նույնիսկ այն ժամանակվա հանդիպումներից ուրեմն առաջ, այդպիսի դեպքեր լինում են, և դա ճնշում է Հայաստանի վրա և ուրեմն Միսկի խմբի վրա, այդպես էր, հիմա էլ դա շարունակվում է, նույն բանը շարունակվում է, մենք Ադրբեջանի լեզուն արդեն պետք է վաղուց հասկացած լինենք և այդ տեքստերը պետք է հեշտ կարդանք։ Հիմա գիտեք, այսպիսի բան կա, հիմա շատ են խոսում ձևաչափերի մասին։ Ձևաչափերի շուրջ խոսակցությունները, այսպես ասած, ժողովրդական բանի խոսակցությունները չեն, դա լուրջ դիվանագիտական վերլուծության խնդիրներ է, լուրջ դիվանագիտական, օրինակ, 3 գումարած 3 Մինսկի խմբի, վերջերս Միացյալ Նահանգների նախաձեռնությամբ Թբիլիսիում տեղի ունեցել մի խորհրդաժողով, որին ես ինքս եմ մասնակցել, և դա փորձեր, որպեսզի Թբիլիսյան հարթակ ձևավորվի, կարող է դա ձևավորվի միջավայրից, բայց ամեն մի հարթակ ունի իր տրամաբանությունը, ունի իր ստորջրյա խութերը և հոսքերը, և իհարկե կողմերը, որոնք շահագրգրված են այդ հարթակների ձևավորմամբ։ Հիմա մենք պետք է բոլորը լավ վերլուծենք, իմանանք և այդ պարագայում լավ խոսք ասենք։ Իհարկե, այս պահին մենք ասել ենք այսպիսի բան, որ մենք չենք հակադրում Մինսկի խումբը, ճիշտ բան ենք ասել իմիջալոց, Մինսկի խումբը չենք հակադրում այլ ձևաչափերի, բայց գլխավոր խնդիրը, բայց գլխավոր բանը համարում ենք Մինսկի խումբը։ Տեսեք, 30 տարիների ընթացքում Մինսկի խումբը ոչինչ չի արել, կարծես ոչինչ չի արել, սակայն մենք պետք է համատենք մյուս ձևաչափերը Մինսկի խմբի հետ։ Գուցե նորերը ավելի վատն են, քան Մինսկի խումբը, և գուցե մենք ինքներս կարող ենք առաջարկել ձևաչափ, որը մեզ համար լավ է։ Այսօր երրորդ այցով Հայաստան գժամանի Ֆրանսիայի նախագահի թեկնածու ֆրանսիացի հայտնի գրող և լրագրող Էրիկ Զեմուրը։ Այս մասին նա գրել է Թվիթերի իր միկրոբլոգում, նշելով, որ կզբաղվի Հարավային Կովկասում ֆրանսիական ներդրումների, միջմշակութային երկխոսության և քաղաքականության հարցերով։ Սա Զեմուրի առաջին նախընտրական այցն է։ Նրա խոսքով Հայաստանը Ֆրանսիայի վաղեմի բարեկամն է։ Զեմուրը հանդես է գալիս որպես աջ քաղաքական հայացքների կողմնակից։ 2022 թվականին Ֆրանսիայի նախագահական ընտրությունը իր թեկնածությունը առաջադրելու մասին նա պաշտոնապես հայտարարել է 2021 թվականի նոյեմբերի 30-ին։ Շարունակում ենք թողարկումը։ Ռուսաստանը պահանջել է փակել դեպի ՆԱՏՕ ճանապարհը Ուկրաինայի և Վրաստանի համար, դաշինքը մերժել է մեղադրելով Ռուսաստանին սեփական ազդեցության գոտի ստեղծելու փորձի մեջ։ Ռուսաստանը ներկայացրել է իր պահանջները Միացյալ Նահանգներին և ՆԱՏՕ-ին։ Դրանք կապված են Ուկրաինայի հետ ստեղծված իրավիճակի և ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի հետ Վլադիմիր Պուտինի բանակցությունների հետ։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության տարածած հաղորդագրության մեջ Մոսկվան ՆԱՏՕ-ից պահանջել է պաշտոնապես մերժել 2008 թվականի Բուխարեստի գագաթնաժողովին դաշինքի որոշումը, ըստ որի Ուկրաինան և Վրաստանը կդառնան ՆԱՏՕ-ի անդամ։ Ըստ ռուսական կողմի, դա հակասում է ԵԱՀԿ բոլոր մասնակից պետությունների ղեկավարների պարտավորություններին։ Կան պնդումներ, որ ՆԱՏՕ-ին Ուկրաինայի հիպոթետիկ անդամակցության հարցը վերաբերում է բացառապես Կիևին և Դաշինքին, և ոչ ոք չպետք է միջամտի այդ գործընթացին։ Հիշեցնենք, սակայն, որ Վաշինգտոնի պայմանագրից բացի ՆԱՏՕ-ի երկրները պարտավորություններ ունեն նաև Եվրաատլանտյան տարածքում, ԵԱՀԿ ողջ տարածքում անվտանգության անբաժանելիության հետ կապված։ Այս սկզբունքը նախ հերճակվել է Հելսինկյան եզրափակիչ ակտում, այնուհետև վերահաստատվել և ամրապնդվել է 1990 թվականին Նոր Եվրոպայի Փարիզյան Խարտիայում, որտեղ ասվում է. Յուրաքանչյուրի անվտանգությունն անկախտելիորեն կապված է բոլորի անվտանգության հետ։ Պաշտոնական Մոսկվան ևս մեկ պահանջ է ներկայացրել՝ իրավաբանորեն ամրապնդել հարևան երկրներում, այդ թվում Դաշինքի անդամ չհանդիսացող պետություններում Ռուսաստանի համար վտանգ ներկայացնող հարվածային համակարգեր չտեղադրելու մասին համաձայնագիրը։
ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը մերժել է այդ պահանջները մեղադրելով Ռուսաստանի սեփական ազդեցության գոտի ստեղծելու փորձի մեջ։ Յենս Ստոլտենբերգը նաև ընդգծել է, որ Դաշինքը փոխզիջման չի գնա Ուկրաինայի և Վրաստանի իրավունքներին առնչվող հարցերում։ ՆԱՏՕ-ի դիրքորոշումը Ուկրաինայի նկատմամբ մնում է անփոփոխ։ Սա հիմնարար սկզբունք է, որ յուրաքանչյուր պետությունը իրավունք ունի հենտրելու իր ուղին։ Սա ամրագրված է բազմաթիվ փաստաթղթերում և համաձայնագրերում, որոնք ստորագրել է նաև Ռուսաստանը, այդ թվում անվտանգության, որ մեխանիզմներին է ցանկանում մասնակցել կոնկրետ պետությունը։ Դաշինքի ղեկավարը նշել է, որ Ուկրաինայի հետ ՆԱՏՕ-ի հարաբերությունները կսահմանեն Դաշինքի կազմի մեջ մտնող 30 երկրները և ուրիշ ոչ ոք։ Ստոլտենբերգի խոսքով Ուկրաինայի դեմ ռուսական ագրեսիայի դեպքում երկիրը կբախվի լուրջ պատասխանի և քաղաքական ու տնտեսական լուրջ հետևանքների։ Այնուհանդերձ Ստոլտենբերգը հավելել է, որ ՆԱՏՕ-ն պատրաստվում է շարունակել երկխոսությունը Ռուսաստանի հետ։ Մեծ Բրիտանիայի արտգործնախարարն էլ զգուշացրել է, որ Ուկրաինայի ներխուշումը կլինի ռազմավարական սխալ։ Մեր գործողությունները պետք է ուղված լինեն Ռուսաստանի քայլերը զսպելուն։ Ես արդեն իսկ հստակորեն նշել եմ, որ նման քայլը Ռուսաստանի կողմից կարող է ռազմավարական սխալ լինել։ Մեծ յոթնյակի պետությունների հերթական հավաքը նվիրված է հենց այդ խնդրին, ի ցույց դնել այն միասնական տեսակետը, որ մենք ունենք Ուկրաինայի դեմ հնարավոր ագրեսիայի հարցում։ Եթե նման բան տեղի ունենա, դա շատ լուրջ հետևանքների կհանգեցնի։ Վերջին շաբաթներին արևմտյան երկրները մեղադրում են Ռուսաստանին ուկրաինական տարածքներ խոժում իրականացնելու մտադրության մեջ։ ԱՄՆ-ի և ՆԱՏՕ-ի ղեկավարների կարծիքով Մոսկվան զորքերը կենտրոնացնում Ուկրաինայի սահմաններին և նրա գործողությունները վկայում են հարցակողական գործողության նախապատրաստման մասին։ Արևմտյան հետախուզական ծառայությունների տվյալներով Ուկրաինայի հետ սահմանին գտնվում է միջև 100 000 ռուսինվորական տանկեր և հրետանի։ Ի պատասխան նման պնդումների Ռուսաստանը պնդում է, որ իր տարածքում զորքերի տեղաշարժը ոչ մեկին չպետք է անհանգստացնի, սակայն ընդգծում է, որ իրավունք ունի պաշտպանել իր ազգային անվտանգությունը։ Անահիտ Հակոբյան, Հորիզոն։ Լիբանանի հարավային տիր քաղաքում գտնվող պաղեստինցիների փախստականների ճամբարում բայցյունների շարք է որոտացել։ Տեղի լրատվամիջոցները հայտնում են 12 զոհի մասին։ Նախնական տվյալներով դիզելային վառելիքով կցորդիչի բռնկումից հետո հրդեհը տարածվել է դեպի Մսկիթ, որտեղ տեղի բնակիչների խոսքերով պահվել է Համաս խմբավորման զինամթերքը։ Դա էլ դարձել է պայթյունների պատճառ։ Լիբանանում բնակվում են տասնյակ հազարավոր պաղեստինցի փախստականներ, այդ թվում 12 հատուկ ճամբարներում։ Իսպանիայի հյուսիսային շրջաններում բարափոթորկից հետո հորդառատանձրևները սաստիկ հեղեղումներ են առաջացրել։ Ամենից շատ տուժել են Նավարայի տարածաշրջանը և Բասկերի երկիրը։ Հեղեղումները նաև դարձել են սողանքի պատճառ։ Սամբիլա փոքրիկ գյուղում մեկ մարդ է զոհվել ջրածածկ ճանապարհների պատճառով, փակվել է հոսպիտալը։ Տարածաշրջանների կառավարությունները հայտարարել են երկրորդ մակարդակի ջրհեղեղի մասին և նշել են, որ նման պայմանները հավանական են նաև հանգստյան օրերին։ Ուժեղ տորնադոն հարվածել է Միացյալ Նահանգների կենտրոնական և արևելյան նահանգներին, ամենից շատ տուժել են Կենտուկի, Իլինոյս, Միսսուրի, Արկանզաս և Թենեսի նահանգները։ Մասնավորապես Կենտուկի նահանգում զոհերի թիվը հասնում է 70-ի։ Ավելի քան 200 000 մարդ մնացել է առանց էլեկտրականության։ Կենտուկիում հայտարարվել է արտակարգ դրություն, Իլինոյսում տորնադոն դարձել է Ամազոն ընկերության պահեստի փլուզման պատճառ։ Զոհվել է առնվազն 50 մարդ, ավելի քան 100 մարդ էլ արգելափակված է։ Գերմանիան խստացնում է պատվաստումների հետ կապված կանոնները։ Երկրի խորհրդարանաօրենք է ընդունել, ըստ որի մինչև մարտի կեսերը հիվանդանոցների և ծերանոցների բոլոր աշխատողները պետք է կամ պատվաստվեն, կամ հիվանդացած լինեն և ապաքինված։ Բացի այդ, փաստաթուղթը թույլ է տալիս ատամնաբույժներին և անասնաբույժներին պատվաստել մարդկանց։ Չեխիան նույնպես պատվաստումը պարտադիր է դարձրել 60 տարեկանից բարձր մարդկանց համար։ Օրենքը այստեղ կգործի մարտ ամսից։ Բացի այդ, պետք է պատվաստվեն բուժաշխատողները, ոստիկանները, հրշեջները, փրկարարները և զինվորականները։ Չեխիայում COVID-19 հիվանդացության մակարդակը ամենաբարձրերից մեկն է Եվրոպայում։ Հայաստանում երեք կատարվել է 6700 տեստավորում, որից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 290 նոր դեպք, ինչը կազմել է տեստավորվածների 4.3%-ը, կա 610 առողջացած, 21 մահվան դեպք, փաստացի բուժում է ստանում 8309 մարդ։ Շարունակվում է գյումրեցի Ջուլիետա Ղուկասյանին ձեզելով մահվան հասցնելու գործի քննությունը։ Պաշտպանական կողմը միջնորդություններ է ներկայացնում։ Նախորդ դատական նիստին դատարանը բավարարել էր պաշտպանի միջնորդությունը և որոշում կայացրել դիմանկարային և տեսա-լուսանկարային փորձաքննություն նշանակելու մասին։ Մասնավորապես այս փորձաքննությունը ըստ պաշտպանական կողմի կարող է լույս սփռել, թե դեպքի վայրի տեսագրության մեջ Ռազգիլդիևի հետ նույնականացվող անձը ինչ կոշիկներ է կրել և արդյոք դրանք համընկնում են նրա բնակարանից արգրաված կոշիկների հետ։ Ըստ պետմեղադրողի անհրաժեշտ է ոչ միայն դեպքի վայրում Մայակովսկի փողոցում արված տեսագրությունը փորձաքննության ենթարկել, այլ նաև հրապարակել գիշերային
ակումբներում եղած տեսագրությունները։ Գտնում եմ, որ անհրաժեշտ է տեսագրությունների մեջ ոչ միայն Մայակովսկի փողոցի տեսախցիկի տեսագրության մեջ առկա կոշիկների վերաբերյալ հարցադրում առաջացրել, այլ նաև գիշերային ակումբների առկա քրեական գործում գտնվող և դատաքննության ընթացքում հետազոտված տեսագրություններում առկա անձանցից Ռազմգիլդիայի հետ նույնականացվող անձի հակին գտնվող կոշիկների վերաբերյալ Փորձակնության մասի որոշումը կայացվել է, հրապարակվել է, համապատասխան հարցերը ձևակերպել է։ Դատարանը գտնում է, որ տեսագրությունները ծննելու և նոր հարցեր ձևակերպելու անհրաժեշտությունը բացակայում է։ Դատարանը մեղադրական կողմի միջնորդությունը մերժեց այն պատճառաբանությամբ, որ փորձաքննություն անցկացնելու մասին որոշումն արդեն ընդունված է։ Ըստ այդ մել պետ մեղադրողը մեկ այլ միջնորդություն ներկայացրեց՝ կոնկրետ հարցեր առաջադրել դիմանկարային և տեսալուսանկարային փորձաքննություն իրականացնող մասնագետներին։ Առաջադրել հետևյալ հարցը. Արդյոք բոլոր տեսագրություններում առկա նշված անձի հակին առկա կոշիկները նույնն են Մայակովսկի փողոցի տեսախցիկով արձանագրված տեսագրություն առկա կոշիկների հետ։ Այս միջնորդությունը բավարարվեց։ Հաջորդ միջնորդությունը, որ ներկայացրեց ռուս զինծառայողի պաշտպանը, վերաբերում էր Ռազմգիլդիայի ծառայեկից ընկերներից Իգոր Բուտուխանովի նախաքննական ցուցմունքներին։ Ըստ պաշտպանական կողմի նրա ցուցմունքներում հակասություններ կան։ Զննության մասին արձանագրությունում ասել է, որ դեպքի վայրում արված տեսագրությունում ճանաչել է Ռազմգիլդիային։ Հետո մեկ այլ ցուցմունքում նշել է, որ տեսագրությունում երևացողի դեմքը չի տեսել և չի կարող պնդել, որ դա Ռազմգիլդիայինն է։ Պաշտպանը միջնորդեց Բուտուխանովին հարցաքննելու համար հանձնարարական ուղարկել Ռուսաստանի իրավապահ մարմիններին։ Բուտուխանովի ցուցմունքը արդեն իսկ հետազոտված է դատարանում, այն հրապարակվել է և կրկին անդրադառնալ այդ հարցին գտնում եմ ավելորդը, նպատակի հետապնդում ձգձգել դատական նիստը, որը արդեն իսկ ձգձգումներով ընթանում և որևէ էական հանգամանք չկա, որ էական նշանակություն կարող է ունենալ սույն գործի համար։ Միջնորդությունը դատարանը մերժեց, պաշտպանի մեկ այլ միջնորդությունը վերաբերում էր Ռազմգիլդիայի ծառայության ընթացքում արված հոգի ախտանշային հետազոտությանը, այն որպես ապացույց գործում ներգրավելուն։ Դատական նիստը հետաձգվեց մինչև դիմանկարային և տեսալուսանկարային փորձաքննության եզրակացությունների արդյունքները ստանալը։ Լուսինե Հայրապետյան, Վահագն Վարակյան, Հորիզոն։ Երևանի քաղաքապետարանը հայտնում է, որ վաղվանից երթուղի դուրս կգա նոր ավտոբուսների առաջին խմբականակը։ Նոր ավտոբուսներով կսպասարկվեն Երևանի ներհամայնքային ավտոբուսային 3, 20, 97, 99 երթուղիները։ Քաղաքապետարանը նաև հիշեցնում է նոր ավտոբուսներից օգտվելու կարգը։ Համաձայն, որի պետք է մուտք գործել միայն առջևի դռնից, վճարել ուղևորության սկզբում մետաղադրամ ընդունող սարքերի միջոցով և ուղևորության վերջում ավտոբուսից դուրս գալ հետևի դռնով։ Մինչև միասնական էլեկտրոնային տոմսային համակարգին անցնելը, վճարման սարքը կընդունի միայն 100 դրամանոց մետաղադրամներ։ Այսօր այսքանը, ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, բարի գիշեր։
Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով.